թեստերի մասով։ Օրինակ ես կարծում եմ, որ եթե թեստերը լինեն օրինակ անվճար, դա կբերի նրան, որ մարդիկ էլ ավելի քիչ հակված կլինեն պատվաստվելու։ Սա իմ անձնական կարծիքն է, չգիտեմ առողջապահության նախարարության կարծիքը, բայց իմ կարծիքը սա է։ Եվ երկրորդը, ասում եք ընդդիմությունը ասում է, հա, պատվաստվելուն դեմ չենք, բայց խնդիրը հենց այդ բայցն է, որովհետև ցանկացած հարցի վերաբերյալ կարելի է ասել, ես սրան դեմ չեմ, բայց, ես բռնությանը դեմ չեմ, բայց, ու այդ բայցի մեջ է խնդիրը։ Ես նախ խոսքը պարտադրանքի մասին չի, չկա պարտադրանք այն առումով, որ բոլորը պարտավոր են պատվաստվել, բայց պետությունը, ընդ որում բոլոր պետությունները, ստեղծում են պայմաններ, որպիսի քաղաքացին հնարավորինս շատ հակված լինի, օրինակ նույն Ֆրանսիայում։ Օրինակ նույն Ֆրանսիայում մարդիկ, համենայն դեպս մի շաբաթ առաջվա դրությամբ այդպես էր, մարդիկ, որպիսի օրինակ հնարավորություն ունենան գնալ սրճարան կամ ռեստորան, նրանք պետք է կամ պատվաստված լինեն, կամ 72 ժամվա մեջ առած թեստ ունենան, ընդ որում որը կարծեմ վճարովի է։ Հասկանում եք, իսկ ընդդիմությունը ես կկրկնեմ, ես վատ եմ գնահատում դա, ես կուզենայի, որ բոլոր քաղաքական ուժերը, բոլոր, միահամուռ ասեին, ժողովուրդ ջան, պատվաստվեք, որովհետև սա պետք է։ Շնորհակալություն։ Եթե թույլ կտաք լրացում անեմ, նախ միանշանակ չի կարելի պնդել, ձեր պնդումն անհիմն է, որ ընդդիմությունը չի ասում, որ պատվաստանյութերին դեմ է, քանի որ խորհրդարան ներկայացված ընդդիմական ընդդիմադիր ուժերից որոշ ներկայացուցիչներ իրենց հանրային խոսքում, Facebook-յան հարթակներում դեմ են խոսում պատվաստանյութերին, բոլոր պատվաստանյութերի դեմ են խոսում և ակտիվ մասնակցում են հակակարողության, թող ընդդիմադիր ուժերի իրանք նախ ներ թիմային ներ ֆրակցիոն խնդիրները այս հարթակում լուծեն, հետո հանդես գան միասնական կոչով, և երկրորդը հիմա ընտրությունը ոչ թե պատվաստվելու և չպատվաստվելու, այլ ապրելու և չապրելու, որովհետև ես լինելով բժշկական հանրույթի հետ շատ հաճախ շփվող մարդ կարող եմ պնդել, որ արդեն 3 օր է ռեանիմացիոն ամբողջ մահճակալային ֆոնդը զբաղված է, և մարդիկ պարզապես հայտնում են ռեանիմացիայում բացարձակ պատվաստանյութերին դեմ գնալու արդյունքում, որովհետև ոչ մի պատվաստված անձ չի հայտնվում ռեանիմացիայում, այսինքն մենք հիմա ընտրություն ենք անում ապրել չապրելու միջև, չկա Հայաստանի Հանրապետություն պատվաստանյութից մահացած անձ, Հայաստանի Հանրապետությունում չկա Հայաստան, այդ ապատեղեկատվություն է, տեսնում եք, դուք հիմա անդիմադիր մամուլի ներկայացուցիչ մի պնդում եք անում, որը չի համապատասխանում իրականության, և դուք դա ոչ, ժոր, Հայաստանի Հանրապետությունում պատվաստված անձինք չեն մահանում, և ես նախարարի լրագրող թույլ տվեք, որպեսզի պատգամավորը պատասխանի հարցին, ես միջամտեմ, ներողություն պահանջում, Հայաստանում չկա պատվաստումից մահացած մարդ, բայց սա ֆիքսենք, ես էլ նաև խնդրում եմ 5-րդ տարիքին այս փաստը նույնպես միշտ ֆիքսել, հանրության տեղեկացնել, որ Հայաստանում պատվաստանյութից ոչ ոք չի մահացել, որ պատվաստանյութերը մաքսիմալ անվտանգ են, և որ մեզ բոլորիս խուսափելու համար մեր հայրենակիցների մահերից պետք է պատվաստվել, երբ որ պատվաստանյութերը առաջին անգամ Հայաստանում հայտնվեցին, ես երբ հնարավորություն եղել է պատվաստվել եմ, և նաև ուզում եմ մի բանի վրա էլ ուշադրություն դարձրել, օրինակ որոնք են այն երկրները, որ օրինակ Հայաստանում համարվում են զարգացած, ասենք Դանիան համարվում է զարգացած երկիր, Շվեդիան համարվում է զարգացած երկիր, այդ երկրներում պատվաստումների տոկոսը 80-ից ավել է, և եկեք համաձայնվենք, որ եթե Դանիայի օրինակի համար են բերում Դանիան, որը աշխարհի ամենաբարեկեցիկ երկրներից է, եթե Դանիայում բարեկեցիկ են, նշանակում է ինչ-որ բաներ ճիշտ են անում, չէ, դրա համաբանական կլինի մտածել, որ նաև ճիշտ է, որ քաղաքացիների մեծամասնությունը պատվաստված է, այսքանով լրություն, ես իմ կարծիքը հայտնեցի, թե շնորհակալություն, ես շատ կարճ եմ, եթե թույլ տաք, շատ կարճ, իրավական տեսանկյունից թեստավորումը հավասար պատվաստմանը, սա ասում ենք նրա համար, որպեսզի բոլոր ունենան հավասար հնարավորություններ, մարդն է որոշում պատվաստվի թե ոչ, բժշկական տեսանկյունից պատվաստումը առողջապահության ոլորտի ուղղված միջոցառումը, թեստավորումը պարզապես իրավիճակի արձանագրում է, հետևաբար այո, պետք է պատվաստումը լինի անվճար և մնա անվճար, որովհետև այն մարդկանց առողջության պահպանման ուղղված պետության պոզիտիվ պարտավորությունների ապահովմանն է ուղղված, թեստավորումը
նստեյության որևիցե եղանակով չի բարելավում առողջապահական վիճակը, հետևաբար այն չի կարող դիտարկվել որպես բժշկական առումով հավասարազոր եւ պետական բյուջեի գումարները, այո, այս տեսանկյունից չպետք է ուղղվեն դրան։ Ինչ վերաբերում է տեստերի գներին, ապա բազում լաբորատորիաներ կան, շուկան ինքնակարգավորվում է եւ ելնելով նրանից թե մարդիկ ինչքանով կպատվաստեն, ինչքանով կդիմեն տեստավորման, դրանից ելնելով նաեւ գնագույնությունը կբարձի, եթե ինչ-որ խնդիր է հայտնաբերել, դա մեզ չէ, հատուկ ինքնավար մարմիններ կան, որոնց զբաղվում են դրանով, խնդրում եմ դիմեք իրենց եւ իրենք ձեր հարցերին կպատասխանեն։ Մենք եւս մեկ անգամ կրկնենք, վերադարձենք ԵԽԽՎ-ի լիագումար նիստից։ Շնորհակալություն։ Նարեկ Տիրակոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն Ֆակտոր TV-ի իշխանության հարգելի ներկայացուցիչներ, կարծում եմ, որ երբ որ քաղաքացուն ուղղորդում են թեստավորման, պետք է նաև պահպան առաջին պահպանման ուղակում կարգավորեմ, որովհետև ես մի քանի օր հերթերի պատճառով չեմ կարողանում պատվաստվել, բայց իմ հարցը ոչ թե COVID-ի հետ կապված, այլ անդրադառնանք բուն թեմային ԵԽԽՎ-ին։ Ինձ հետաքրքիր է մեր պատվիրակությունը այդ պաշտոնական նիստերից դուրս փորձում է շփվել Ադրբեջանի, Թուրքիայի անդամների հետ, ինչ է քննարկում, կում ես խաղաղության դարաշրջանի հետ կապված, ինչ օրակարգ է կելի քննարկում, եթե նման քննարկումներ կա, թե ոչ, եւ քանի որ վարչապետի աշխատակազմը չտվեց համապարփակ տեղեկատվություն, Վրաստանի վարչապետի այցից, հա, Երևանին չկարող եք ասել ինչ նպատակով էր եկել եւ արդյոք դա կապ ունի հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված, մասնավորապես հանդիպումների առումով, որովհետեւ ինչպես գիտենք առաջինը հենց հայտարարվեց, որ Վրաստանի վարչապետն է միջնորդել, ամենայն դեպս Էրդողանը նման հայտարարություն արեց, որ Վրաստանի վարչապետը նշել է, որ Երևանից հանդիպման ցանկություն կա։ շնորհակալություն։ Շնորհակալություն, սկսենք վերջից, դուք իրավացի եք, որ նշեցիք, որ ամենայն դեպս Էրդողանի կողմից այդպիսի հայտարարություն եղավ, Հայաստանի կողմից այդպիսի հայտարարություն չի եղել եւ Մանե Գևորգյանը չհերքեց։ Եվ կառավարության կողմից համապատասխան մեկնաբանություն եղել է Վրաստանի վարչապետի այս հետ կապված, կարծում եմ պիտի կառավարության համապատասխան բաժնին դիմեք կամ վարչապետի մամուլի խոսնակին, կապված Ստրասբուրգում թուրք կամ ադրբեջանցի պատգամավորների հետ շփումների մասին բարևից այն կողմ չի եղել որևէ շփում, բովանդակային, ինչպես միշտ, այսինքն ինչպես նախկինում էր, այնպես էլ հիմա է այդ առումով։ Իսկ ձեր հարցի սկզբում արված ակնարկի վերաբերյալ, այսինքն հերթերի եւ այլն, կարծում եմ այս ասուլիսից հետո կարող ենք խոսել այդ թեմայով եւ հասկանալ, ինչպես կարելի է այդ խնդիրները։ Ռուբինյան, երբ որ մենք խոսում ենք խաղաղության դարաշրջան բացելու մասին, արդյոք չպետք է նաեւ փորձել փակ դռների հետևներում, միջանցքներում նաև քննարկումներ սկսել, թե ի վերջո այս երկու երկրների իրարից ինչ են ուզում, որովհետև շատ հարցեր լուծվում են պաշտոնական այդ առողակարգից դուրս։ Կարծում եմ նման շփումների արդյունավետությունը նույնպես չի կարելի բացառել, բայց դուք կոնկրետ հարց տվեցիք, արդյոք այդպիսի շփումներ եղել է, եւ պատասխանն է ոչ։ Շնորհակալություն, ներկայացեք, խնդրում եմ։ Հայ երկու հերոստա անկերություն, ես ուզում եմ նախորդ թեմային անդրադառնալ։ Փաստորեն ասում եք, որ միակ արդյունավետ միջոցն է, բայց մարդկանց չեք կարողանում համոզել եւ բժշկական հանրությունը չի կարողանում համոզել, որովհետեւ երբ այդ մարդը երթևեկում է քաղաքային տրանսպորտով, տեսնում այնտեղ հակահիգենիկ վիճակը, 2-3 տարի առաջվա անձրևից ցեխից դարձած, անձրևաջրից ցեխից բոշի դարձած այդ հակահիգենիկ վիճակը, երբ տեսնում է հանրային միջոցառումներ մարդաշատ, եւ ոնց որ թե անընդհատ շեշտը դրվում է պատվաստման անհրաժեշտության անխուսափելիության վրա, լրջությունը դրա կորում է։ Նայեք հանրային սննդի, ես չգիտեմ, այն դրսի փողոցների այդ ոտքի վրա թխվող ինչ որ, նայեք այդտեղի հակահիգենիկ վիճակը, այդտեղից վիրուս վարակ չի տարածվում, այդտեղից օրական հազարավոր մարդիկ են օգտվում եւ դա չի վերահսկվում։ Նայեք մարդիկ ինչ ձերքով են, ինչ ձերքերով են կարկանդակ թխում, հաց թխում, դա առհասարակ վերահսկողությունից դուրս է։ Դա թողնվել է մի կողմ, համաճարակային վիճակում թողնվել է մի կողմ, ու հիմա ասում եք պատվաստվեք, որ պաշտպանվեք։ Շնորհակալ եմ հարցի համար։
Հաղցեր դիտարկում էր, բայց պատասխանը ենքանդրում։ Հա, շատ կարևոր դիտարկում էր, որ ասում եք, օրինակ, շեշտը դնում եք, բայց չեք կարողանում համոզել։ Դեպա, որ լրագրողներն էլ մասնակցեն, ընդ որ ամենայն հարգանքով եմ, էլի սա ասում, որ լրագրողներն էլ մասնակցեն, բան, այսպես ասենք, պատվաստումների վերաբերյալ կասկածների սերմանմանը սենց կլինի, հիմա օրինակ դուք օրինակ եք բերում, էլի են իմ ասած բանիցա, ես դեմ չեմ, բայց սերիայից էր ձեր ասածը, կարող եք ինձ բացատրել կեղտոտ փողոցը, որը վատ է, ինչ կապ ունի պատվաստել չպատվաստվելու է, ձեր ասածը նույննա, որ ասենք մարդը քայլի տեսնի աղբա թափած փողոցում, ասի դե մեկը աղբա թափած այս բիչոքն է գցեմ, մարդը 43 հոգի այսօր մահացել է COVID-ից, հասկանում եք, դուք ասում եք, ինչ կապ ունի պատվաստումը, այն մյուսին նայեք, հա հետո են, ասենք թե ձեր ասած այլ բան, հակահիգենիկ բաներն էլ վերանան, կասեք, բայց ոնց, այսքան խնդիր կա, աշխատատեղերի խնդիր կա, դուք պատվաստումից եք խոսում, սենց մենք կհասնենք մի հատ բան, անլուծելի խնդիրների շարանի, կոնկրետ խնդիր կա, աշխարհում ներողություն, վերահսկել լրագրողին տվեք, որպեսզի պատասխանեն, հարգելի լրագրող, անձուլ տվեք պատասխանը, ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, բոլոր այսպես կոչված էլիտան Հայաստանի, քաղաքական գործիչները, մշակութային գործիչները, լրագրողները, ոչ թե կասկած կամ, այսպես ասենք, պատճառներ տան քաղաքացիներին արդարացնելու չպատվաստվելու իրենց ցանկությունը, այլ պատճառներ տան, որպեսզի նրանք ցանկանան պատվաստվել, հասկանում եք, հիմա ցավոք աշխարհում պանդեմիա է, 2 տարի առաջ չկար այդ պանդեմիան, հիմա կա, մարդիկ մասայաբար վարակվում են, ու դեռ այս պահի դրությամբ ամենա արդյունավետ միջոցը պատվաստվելն է անկախ նրանից երթուղայիններում վիճակը լավ է թե չէ, այսքան է։ Ներեցեք, քաղաքական էլիտան իրեն վեր է պահում նման գործընթացից, իրեն դուրս է տակ, իրեն ձերծ է պահում։ Ներողություն, ես իհարկե չեմ հավակնում քաղաքական էլիտա լինելուց, աստված ինձ հեռուպայի դրանից, բայց ես ինձ շատ մոտ եմ պահում, մենք եկել ենք ԵԽՎ ասուլիսին, բայց ես մեծ հաճույքով հիմա մտել եմ այս պատվաստումների թեմայի քննարկման մեջ, որովհետև ես կարծում եմ, որ սա այս պահի դրությամբ Հայաստանի, եթե ոչ համար մեկ, բայց առաջին 5 կարևոր թեմաներից մեկն է, ես պատրաստ եմ ձեր հետ ժամերով հիմա բանավիճել այս թեմայի շուրջ, որովհետև սա շատ կարևոր է, խնդրում եմ, մի մասնակցեք հակա պատվաստումային արշավներին, մասնակցվեք պատվաստումային արշավի, իդեք դու պատվաստել եք, ոչ, խնդրում եմ պատվաստվեք։ Հարգելի լրագրողներ, մասնավորապես հայ 2 հեռուստաընկերության լրագրողին, տեսեք, սա ցուցիչ է, երբ որ հանրային գիտակցման մեջ մտցվում են կեղծ թեզեր, ես ձեզ վստահեցնում եմ, որ անբարեկարգ սննդի օբյեկտները կամ հանրային տրանսպորտը որևէ կերպ ազդեցություն չի կարող ունենալ, որ COVID վարակը այդ առումով տարածվի, այսինքն նախկինում էլ է եղել։ Եվ ինչ ենք մենք ունենում, եթե նայում ենք եվրոպական երկրների ցուցանիշներին, այն երկրներում, որտեղ և իշխանությունը և ընդդիմությունը միասնական օրակարգով պատվաստումներին կողմ են խոսում, ունենք պատվաստումների բարձր ցուցանիշ։ Եվ ինչ է ստացվում, այստեղ այս հանրային առողջության թեման, որը կարևոր է և պետք է լինի քաղաքական շահարկումներից դուրս, քաղաքականացվում է, և ես ցավում եմ, որ լրագրողներն էլ մտել են այս կեղծ օրակարգի մեջ, և թեև ինչպես իմ գործընկերները նշեցին, թեման այդ կանել չէր առաջ, ձեր ձևակերպումներն են կեղծ, դա դուք եք ասում, ամեն դեպքում մենք ունենք հստակ ցուցանիշներ, թե պատվաստված մարդիկ ինչքան ավելի ապահով են գտնվում վարակի շրջակայքում և վարակի այդ շղթայի մեջ, և այն ամենը, ինչ դուք պնդում եք, ընդհանրապես քաղաքական կեղծ թեզեր են, որոնք ֆինանսավորվում են ձեր քաղաքական հայրերի կողմից, կներեք։ Շնորհակալություն։ Ավարտենք, շնորհակալություն։